Բարև ձեզ։ Ես Կարինան եմ, Անդավա Digital Marketing Agency-ից, եւ այսօր կներկայացնեմ, թե ինչպես ենք նախագծում թվային մարքեթինգի ռազմավարություններ, որոնք իրականում աշխատում են։ Նախ եւ առաջ կուզեի ծանոթանանք այն թեմաներին, որոնք այսօր շոշափելու ենք։ Թեմաները հիմնականն այն է, թե որոնք են բիզնեսների եւ բրենդների ինտերնետում գոյություն ունենալու գոլերը, կհասկանանք դրանց կարեւորությունը եւ նշանակությունը տարբեր փուլերում։ Այնուհետև ես կկիսվեմ իմ ունեցած փորձով, երբ որ ստրատեգիան իրականությունից բավականին տարբերվել է եւ եղել են ինչ որ հետաքրքիր кейսեր, որոնք կարծում եմ օգտակար կլինի այսօր ձեզ հետ կիսել։ Դրանից հետո մեծ հաճույքով կպատասխանեմ ձեր ունեցած հարցերին։ Առաջարկում եմ հետեւյալ ֆորմատը, եթե ընթացքում ես խոսեմ ինչ որ բանի մասին, որը հասկանալի չլինի, խնդրում եմ տեղում ինձ ընդհատեք, որպեսզի ես բացատրեմ, որպեսզի ամբողջ process-ը հասկանալի լինի։ Բայց եթե ունենաք որևէ լրացուցիչ հարցեր, դրանք ձեզ մոտ գրառեք կամ ինչ-որ ձև նշումներ առեք, որպեսզի հետո կարողանանք դրանք քննարկել։ Եվ այսպես հասկանում ենք բիզնեսների թվային գոլերը։ Բնականաբար յուրաքանչյուր բիզնես, երբ որ մտնում է ինտերնետային տարածք, անում է թվային մարքեթինգ, ունի մեկ հիմնական նպատակ, որն է conversion-ը։ Conversion-ը տարբեր սայթերի համար տարբեր տեսակի է լինում։ E-commerce website-ի հիմնական conversion-ը purchase-ն է։ Բնականաբար, այսինքն երբ որ մարդիկ ֆինանսական տրանզակցիա են կատարում եւ ստանում են իրենց ապրանքը կամ սերվիսը կամ պայմանագիրը դրա համար, local business-ների համար conversion-ի տարբերակներ կարող են լինել call as button-ի սեղմումը, contact as button-ի սեղմումը, contact as form-ի submission-ը, ցանկացած բան, որը որ local business-ի տիրոջը հնարավորություն կտա հետագայում կապ հաստատել իրենց պոտենցիալ օգտագործողի հետ եւ ինչ որ ինտերակցիայի մեջ մտնել։ SaaS website-ների համար հիմնական գոլ կարող է լինել free trial-ի սկսումը, free demo-ի request-ը կամ օրինակ contact sales button-ի սեղմումը։ Բացի դրանից, այս հիմնական գոլերին մենք այսուհետ կանվանենք conversion, որովհետեւ սրանք նրանք են, որոնք մեր potential lead-ին convert են անում մեր այժմյան customer։ Կան նաև supportive goal-եր, որոնք կարող են կանվանել ցանկացած կերպ։ Դրանք այն գոլերն են, որոնք մեզ հնարավորություն են տալիս եւ մեզ օժանդակում են հասնել մեր հիմնական նպատակներին։ Դա կարող է լինել subscribe for newsletter, comment on the blog, այսինքն ցանկացած բան, դու կարող ես վերցնել մարդկանց email-ը, այդ email-ի հետ աշխատել, անել email marketing եւ իրենց վերել հասնել իրենց awareness stage-ից, մինչեւ իրենց consideration stage, դրանք դեռևս հետագայում կքննարկենք առավել մանրամասն։ Եվ այսպես անդրադառնալով website-ների organic առաջխաղացմանը կամ նույն ինքը բոլորիս հայտնի SEO-ին, ինչ must-have-ներ կան այստեղ, բնական է բոլորս ամենտեղ կարդացել ենք, որ առաջին must-have-ն է ունենալ օպտիմիզացված web-կայք։ Ինչ ենք հասկանում ասելով օպտիմիզացված web-կայք։ Նախ եւ առաջ պետք է անել մեր keyword research-ը ու հասկանալ, թե կոնկրետ որ keyword-ը, որ landing page-ով ենք target-անում։ Սա շատ օգտակար process-ը, որը հետագայում ամբողջ աշխատանքային process-ը բավականին հեշտ է դարձնում եւ արդյունավետ։ Դրանից հետո, երբ որ դուք հասկանում եք, որ edge-ը որ keyword-ով եք օպտիմիզացնում, պետք է դրանք փաստացի օպտիմիզացնել։ Փաստացի օպտիմիզացիան web-կայքի նշանակում է, որ ձեր բոլոր meta element-ները պարունակում են այդ keyword-ները, այսինքն օպտիմիզացված են այդ keyword-ի համար, պարունակում են այդ keyword-ի ինչ որ LSI modification-ները, ձեր կայքի բոլոր image-ները ունեն image-al text-եր, ձեր կայքի indexation-ը normal setup արած է, այսինքն ձեր կայքի օրինակ sitemap XML file-ը Google Search Console-ում submit արած է եւ ինքը չունի ոչ մի error կամ warning։ Հետևում ենք, որպեսզի կանոնիկալիզացիան կայքի edge-երի միջև լինի ստուգ եւ հասկանալի եւ համընկնի sitemap-ի հետ։ Անպայման օպտիմիզացնում ենք internal linking-ը, որպեսզի site-ի edge-երի միջև կարողանանք ճիշտ ստրուկտուրա ձևավորել եւ պրիորիտետները, հա, ճիշտ դասավորվի search engine-ների մոտ։ Պարտադիր է ունենալ blog։ Blog-ին մի փոքր ուշ ես կանդրադառնամ։ Նաև, եթե մենք ուզում ենք ունենալ website, որը մեզ թույլ կտա մեր տրաֆիկից ստանալ մաքսիմալը, մենք պետք է ունենանք նաև lead capturing որոշակի տեխնիկաներ։ Ինչ է նշանակում lead capturing։ Սա բառացիորեն այն process-ն է, երբ որ մենք մեր site-ի user-ներից վերցնում ենք ինչ-որ ինֆորմացիա, կարող է լինել parse email-ից, միջով չգնեմ, շան կլիչկա։ Ցանկացած բան, որը հնարավորություն կտա հետագայում իրենց հետ կապ հաստատել եւ
targetավորված ու valuable ինֆորմացիա իրանց տրամադրել։ Սա կարող ենք անել pop-up-երի միջոցով, newsletter submission-ի միջոցով կամ ինչպես արդեն նշեցի, ցանկացած այլ կրեատիվ կամ ոչ ստանդարտ լուծում, որը թույլ կտա ստանալ ինֆորմացիա, որը հետագայում կօգտագործենք կոմունիկացիայի ժամանակ։ Offsite promotion-ը իր մեջ ներառում է link building-ը եւ content marketing-ը։ Link building-ի անթիվ անհամար չեք, անորոշակի հիմնական ստրատեգիաներ, որոնք օգտագործվում են, դրանց դեռևս կանրադառնամ։ Link building-ը արվում է նրա համար, որպեսզի դու external link-եր ստանաս դեպի քո site, դեպի քո կայքի այն edge, որը դու ուզում ես target-անել այդ keyword-ով, ստեղ կարևոր է հասկանալ anchor text-երի արկայության, հա, եւ դրանց ճիշտ կազմակերպման մեթոդիկան։ Եթե օրինակ ձեր edge-ը դուք ուզում եք օպտիմիզացնել կարմիր բաժակներ keyword-ով, պարտադիր չի, որ ձեր բոլոր եկող anchor text-երը լինեն կարմիր բաժակ։ Կարող է լինել լավ կարմիր բաժակ, կարող է լինել չկոտրվող կարմիր բաժակ, դա արդեն կախված է ձեր keyword-երի ստրատեգիայից, ոնց որ դուք նախագծել եք։ Այստեղ նաև հիշում ենք, որ keyword cannibalization-ի գոյություն ունի, դրան ես դեռևս կանրադառնամ, այսինքն հիշում ենք, որ անենք այնպես, որ մեր edge-երը իրար մեջ քմփի չանեն այդ keyword-երի համար։ Այսինքն, եթե դուք ունեք չկոտրվող կամ լավ կարմիր բաժակի համար առանձին օպտիմիզացված edge, այլ լավ եւ կարմիր բաժակով, այդ anchor-ով ուրիշ edge-ին backlink չենք տալիս։ Այդ ընդհանուր սայթի օպտիմիզացիայի մասին, ստեղ խոսեցի նաև blog post-երի օպտիմիզացիայի մասին։ Ինչից է սկսում blog post-երի օպտիմիզացիան։ Նախ եւ առաջ պետք է հասկանալ, թե ում համար ենք մեկ այդ blog post-ը գրում եւ ինչ նպատակ ենք հետապնդում։ Այսինքն, մեր պոտենցիալ հաճախորդը իր journey ընթացքում որ փուլում է գտնվում։ Այստեղ դուք ներքևում, չգիտեմ, դեզ մոտ երևի չի երևում, կարող եք տեսնել buyer's journey-ի տարբեր փուլեր, իրանք 3-ն են հիմնականում: awareness, consideration եւ decision making stage։ Awareness-ը այն փուլն է, երբ որ ես դեռևս, ես չէ, սպառողը դեռևս չգիտի ինքը ինչ է ուզում, գիտի հետևանքը, բայց չգիտի պատճառը։ Consideration stage-ը դա այն փուլն է, երբ որ սպառողը գիտի եւ հետևանքը, եւ պատճառը, բայց չգիտի այդ խնդրի լուծման տարբերակը։ Իսկ decision making stage-ում սպառողը գիտի եւ խնդիրը, եւ պատճառը, եւ այն թե կոնկրետ ինչպես է ուզում այդ խնդիրը լուծել։ Ձեզ մնում է միայն normal օպտիմիզացնել ձեր կայքը եւ իրենց valuable ինֆորմացիա տրամադրել, որը նաեւ հետագայում կբերի ձեր վերջնական հիմնական նպատակների իրականացմանը, որը նախորդ փուլերում անվանեցին conversion։ Այսինքն, հասկացանք ում համար են գրում եւ այդ մարդում համար որ գրում ենք, իր buyer's journey-ի որ փուլում է գտնվում։ Դրանից հետո անում ենք մեր keyword research-ը, որպեսզի հասկանանք, օքեյ, այս մարդը, ենթադրենք, գիտի, որ ինքը գլխացավ ունի, բայց մենք պետք է իմանանք գլխացավ ունեցող մարդը ինչ տեսակի բարեր է օգտագործում, ինչ keyword-ներով ապոյս կանում իր լուծումը, որպեսզի հասկանանք, ինչ keyword-ների համար օպտիմիզացնենք մեր կայքը։ Այստեղ երբ որ արվում է keyword research-ը, կազմվում է ցանկ հիմնական keyword-ներ, որոնք պետք է ընդգրկվեն meta title-ում, meta description-ներում եւ h1 h2 նման թագերում, եւ մնացած keyword-ները, որոնք պետք է պարզապես լինեն content-ի մեջ, որպեսզի edge-ի տեսանելիությունը search engine-ների համար եւ դրա որակը արդեն հասանելի եւ հասկանալի լինի։ Երբ որ հասկացանք արդեն keyword-ները, անցնում ենք մեր keyword-ների structuring-ին, այսինքն ունենում ենք լոգիկական դասավորվածությամբ h tag-եր, այսինքն h1-ը հիմնական tag-ն է, նա կարող ունենալ h2 մի քանի tag-եր, յուրաքանչյուր h2 tag-ի մեջ կարող են լինել մի քանի h3-եր, նու հիմնականում օպտիմիզացիան օգտագործում միջով h4, h5, բայց կոնկրետ այսքան ժամանակ ես h4-ից ավել չեմ գիրառել, էլի։ Կարևոր է նաև որ ուշադրություն դարձնել, թե որքան երկար է քո content-ը, այդքան ավելի լավ։ Այստեղ խոսքը չի գնում պարզապես content լցնելու մասին, պետք է հասկանալ, որ content-ը ամեն դեպքում պետք է valuable լինի մարդկանց, որովհետև օրինակ, չգիտեմ, edge-ի 30 կամ 40% scroll անելուց հետո իրանք ընդամենը bounce են լինում, edge-ի bounce rate-ը որպես հետևանք բարձրանում է, edge-ի ավտորիզետը search engine-երի մոտ իջնում է, եւ այսպես լինում է շատ վատ հետևանքներ, այնպես որ հետևում ենք, որ content-ը A լինի լավ որակի եւ B լինի բավականին, չգիտեմ, 1000 բարի սահմաններում կակ մինիմում։ Այս օրգանիկ առաջ խաղացման մասին ինչ խնդիրներ եմ հանդիպել ես իմ առավել քան 4 տարվա գործունեության ընթացքում,
Հիմնական ու ամենատարածված ու ամենադաժան խնդիրն էն է, որ քո landing page-երը միշտ չեն rank լինում այն keyword-ներով, որոնցով որ դու նախագծել ես քո ստրատեգիայի մեջ։ Այսինքն ես կարող եմ ունենալ կարմիր բաժակի մասին կարմիր բաժակի համար օպտիմիզացված landing page, բայց իմ մոտ կարմիր բաժակով, չգիտեմ, rank լինի ինչ-որ մի edge, որը իր մեջ massamp է պարունակում այդ արտահայտությունը։ Ինչ ենք անում այս պարագայում։ Փոփոխում ենք edge-ի meta element-ները, այսինքն meta title-ը, meta description-ը։ Հանում ենք այդ keyword-ի ցանկացած կիրառություն եւ այդ keyword-ը կազմող բառերի իրար կող կիրառությունը։ Այսինքն եթե ես այդ landing page-ի meta title-ում օգտագործել եմ red cups ու այլ ինչ-որ մի բան, ես աշխատում եմ իրաց բաժանել, արանքում ինչ որ red nice cups կամ ինչ որ տենց մի բան, որպեսզի ranking-ը, այս իր keyword density-ն ու իր keyword-ի համար արժեքը search engine-երի մոտ նվազի, այն պարագայում, երբ որ մյուս edge-ը ավելի ուշ, այո, լսում եմ, կներեք, չէի նկատել։ Իսկ այդ դեպքում canonical tag-երը կօգնեն, այսինքն վերցնել օրենքը տալ մյուսը, թե չեն օգնի, ինչ եք կարծում։ Էտալ ենք անում, այստեղ որ տեսնեք նշված է։ Ես ասած քեսում կօգնի, թե չէ, ես չեմ առել, չեմ առնչվել, խնդրել եք։ Արել ենք, օգնելա։ Canonical-ը այս դեպքում։ Հա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ուր հասանք։ Okay, so meta element-ները երբ որ արդեն update ենք անում, բացառում ենք ոչ ցանկալի keyword-ի օգտագործումը։ Փորձում ենք աշխատել նաև internal linking-ի վրա։ Փորձում ենք բացառել նաև բոլոր internal link-երը դեպի այդ edge-ը կող ոչ ցանկալի anchor text-ով։ Canonical URL-ները արդեն ինչպես նշեցի, փոփոխում ենք, դնում ենք edge-երի միջև prioritize-ներ։ Այստեղ նշված չի, բայց նաև ուժեղացնում ենք offsite promotion-ը, այսինքն ուժեղ backlink-եր ենք ստանում դեպի n edge, որը դեպի 8 edge keyword-ներով, որ ինքը պետք է rank լինի, այսինքն n anchor-ներով, որոնք որ մենք ուզում ենք, որ այդ edge-ը rank լինի, ու rank չլինի n keyword-ով, որը մենք չենք ուզում։ Չգիտեմ, եթե մի քիչ խոճուց ստացված, ասեք բացատրեմ, եթե չէ։ Շատ տարածված հաջորդ խնդիրը նաև այն է, որ դու գիտեք, որ մենք edge-երը եւ link-երը կարող դնենք index եւ edge-երը կարող դնենք index եւ no index։ Գիտենք։ Շատ հաճախ չնայած այն փաստի, որ edge-ը ես մոդերաց ա no index, edge-ը լինում ա rank։ Ուլնում ա շատ լավ ա ավելի rank լինում, քան օրինակ քո home page-ը, որի SEO power-ը այլ հավասար պայմաններում շատ ավելի բարձր ա քո site-ի մնացած բոլոր edge-երի նկատմամբ։ Ստեղ այդքան անելու բան չուն, ու վերևում քննարկված տարբերակները էլի կիրառելի են, բայց հիմնականում ցանկալի է սպասել եւ դրա հետ ընդհանրը ոնց որ հաշվի նստել, որովհետեւ նման դեպքերում դրանք սովորաբար ավելի լավ տրաֆիկ են գեներացնում, տրաֆիկը չգիտեմ, որակնել արդեն տրաֆիկի կախված է սայթից եւ landing page-ից, բայց եթե հանկարծ դա ձեզ համար ընդունելի տարբերակ չէ, դուք միշտ կարող եք նման edge-երը robots text-ով բլոկ անել ու փակել search engine-երի համար ընդհանրապես։ Կայքերի օրգանիկ օպտիմիզացման ընթացքում լինում են նաև never ending issue-ներ կապված landing page speed load-ի հետ, mobile friendliness-ի հետ, տեսակի հետ, տեսքի հետ, plugin-երը միշտ թռնում են, տեսքը միշտ խախտվում է, այդ ժամանակ պետք է մի հատ double check անել, մաքրել cache-երը, մաքրել minified CSS-ները, նորից double check անել, եթե խնդիրը կրկնվում է, այդ ժամանակ արդեն բազում ենք ծրագրավորողների մոտ, ասում ենք հասեք փրկեք սայթը տրակելը։ Այս նկարն էլ օրինակ շատ կյանքից բխած։ Paid promotion կամ PPC կոչված երևույթը, այստեղ չգիտեմ, հիմնականում երևի բոլորս էլ դրա հետ առնչվել ենք եւ բոլոր բիզնեսները, որպես իրենց հիմնական նպատակին հասնելու ամենաարագ տարբերակ, դիտարկում են PPC-ին, չնայած որոշակի աշխատանքից հետո լինում է իրենց բացատրել օրգանիկի long term նպատակները կամ ավելի բարձր OGG ունենալը։ Ամեն դեպքում, երբ որ PPC ենք run անում, ես անձամբ աշխատել եմ Google AdWords-ի հետ, այդ փորձն ունեմ, դրա համար դա կներկայացնեմ հիմա։ Google AdWords campaign type-երը հիմնականում 3-ն են. Shopping campaign-երը, display ad-երը եւ search campaign-երը։ Սրանցից յուրաքանչյուրին, չգիտեմ, հուսով եմ մեծամասնությունը ճանաչ է երկու բառով, այսինքն shopping ad-ը ցույց է տալիս քո product-ային գովազդները, եթե դու e-commerce website ես, display campaign-ը ցույց է տալիս քո banner-ային գովազդները, եթե դու ունես ցանկացած այլ նպատակ, նույնիսկ եթե դու e-commerce website ես, search campaign-ը ցույց է տալիս միայն նկատած կլինեք, search result-ներում առաջին, չգիտեմ, տատանվում է քանակները անընդհատ։
ցանկացած բրենդ, որի հետ որ մենք այսքան ժամանակ աշխատել ենք, ես հասկացել եմ, որ ցանկացած բրենդ եւ բիզնես պետք է իր մարքեթինգային միքսում դիջիթալի մեջ պարտադիր ունենա բրենդի search campaign, այսինքն դուք պետքա target անել ձեր բրենդի անունը։ Այդ գովազդը այլ հավասար պայմաններում ձեր վրա ավելի է ժանա նստելու եւ կարող է, չգիտեմ, իր revenue-ն այդքան էլ բարձր չլինի, բայց օրինակ ասում կան դեպքեր, երբ որ ձեր competitor-ները կարան հեշտությամբ սարքեն ձեր անունով landing page, ու դա չլինի ինչ-որ violation։ Իրանք կարան սարքեն իրենց անունը, վիես ձեր բրենդի անունը, ու ունենան ձեր բրենդի անունը համ URL-ում, համ իրենց content-ի մեջ, ու այդ ժամանակ իրենց landing page-ի relevance-ը ձեր այդ branded keyword-ի համար բավականին օքեյ է լինում։ So եթե դուք չեք ունենում այդ branded search campaign-ը, իրանք rank են լինում, այս առաջին ինչ-որ մեկը type անում ձեր բիզնեսի անունը, փորձում է ձեզ գտնի, բայց փոխարեն տեսնում է ձեր competitor-ի VS համեմատությունով landing page-ը եւ տեսնում է, թե օրինակ ինչքան վատն եք դուք in comparison to շնորհակալություն ձեր ցանկացած competitor, ու որպես այդպեսին արդեն ինչքան ուզում ես օրգանիկով քեզ այնորսում առաջի տեղ բեր եւ այլն եւ այլն, եթե առաջին interaction մարթը user-ը տեսավ, որ դու լավը չես, ու ստացավ այդ կոմունիկացիան, երկրորդ ինտերակցիան արդեն իրենց հետ շատ ավելի դժվար է լինում աշխատել։ Dynamic կամ regular search campaign-ներ սարվում են նրա համար, որ դու capture-անես այն մարդկանց, ովքեր ունեն կոնկրետ ինչ-որ intent։ Այսինքն, ես ունեմ landing page how to organize best parties ever, օրինակ։ Ես միացնում եմ dynamic search campaign, ես անում եմ դա նրա համար, որպեսզի ման չգամ search term-եր, որոնք ուզում եմ target-անեմ։ Dynamic-ները հիմնականում արվում են այն պարագայում, եթե այն search term-երը, որոնք դու ուզում ես target անես, այդքան էլ շատ search volume չունեն։ Այսինքն դու չես կարող keyword-ների list անես, դրանից բխող ինչ-որ քո համար KPI սահմանես եւ հետո իրան manage անես։ Setup ես անում մի հատ dynamic search campaign, run ես անում որոշակի period, որ այնուհետև հասկանում ես իր OGG-ն, analyze ես անում իր performance-ը եւ այլն, հետո հասկանում ես արժե իրան թողել թե չէ, կամ կարող է dynamic-ից եկած search term-երը դուք հետո սարքեք regular search campaign, այսինքն մենակ այդ search term-երի վրա գովազդ դնեք։ Եվ shopping ad-երը ձեր product-ները showcase անելու համար, այստեղ հիմնական խնդիրը, որ պետքա proper setup անել merchant centric feed-ը, այսինքն համաձված լինել, որ այն բոլոր ինֆորմացիան, որ ձեր կայքում կա կամ ձեր դատաբազայում կա, նաև արտացոլվում է merchant centric feed-ում, որպեսզի այնուհետև արտացոլվի Google Ads-ում։ Ինչ փոփոխություններ եմ ես նկատել այս ընթացքում ստրատեգիայի եւ իմպլիմենտացիայի միջև։ Dynamic search-երը միշտ համարվել են, որ իրանք provide են անում ավելի լավ customer experience, այսինքն եթե ես type եմ անում ինչ որ long term keyword, ու ես տանում եմ ինչ որ dynamic search, այդը պիտի որ relevant լինի իմ search term-ին, բայց դա իրականում տենց է, այդ campaign-երը որ run են լինում, իրանք quality campaign-ի quality ցուցանիշները շատ ավելի լավն են, չգիտեմ bounce rate-ը կարող է 0.0 bounce rate-ը չէ, բայց click through rate-ը կարող է շատ բարձր են լինում, ու իրանք շատ որակով ավելի բարձր են լինում, բայց օրինակ մենք ունենք sense campaign, որը չունի ոչ մի conversion մի ամսվա մեջ, այսինքն իրան պետք է երկու շաբաթ ժամանակ, որպեսզի Google-ը հասկանա ինչի մասին է call landing page-ը, ու կարողանա հասկանալ, թե user-ները ինչ intent ունեն այդ landing page-ը մտնելուց։ Ինքը այդ ամեն ինչը ընդիր հասկանում է, բայց այդ landing page-ը այն վրա ասում կոպի դասած փող չի բերում։ Այստեղ մենք ունենք երկու տարբերականելու, երկու խնդիր ունենք լուծելու, էլ կամ պետք է հասկանանք ինչն է landing page-ի խնդիրը, որ մարդիկ convert չեն լինում։ Կարող է այդ կոնկրետ այդ landing page-ից միջև conversion pool կլիկերի հաջորդականությունը այնքան շատ է, որ մարդիկ ինչ որ միտեղ պարզապես հոգնում են, drop են լինում, site-ը թողնում են։ Պետք է հասկանալ, հա, user-ների պատոկը, այսինքն մտան էսեջ, ուր գնացին հետո, եթե մտան դուրս եկան կամ մտան գնացին ուրիշ էջ, միգուցե արժե այդ ուրիշ էջը օպտիմիզացնել այդ keyword-ների համար ու այդ dynamic search-ը իրավիճանել։ Մենք դեռևս այս pool-ին չենք հասել, այսինքն ոչ մի քայլ դրա դեմ չենք ձեռնարկել, որովհետև այս ad-ը դեռևս թարմ է, կոնկրետ այն օրինակով, որի մասին որ ես խոսում եմ, ինքը տվյալ պահին ունի ընդդիր որակային ցուցանիշներ, բայց իր revenue-ն 0 է։ Հա, մենք էլ մենք ուզեցել ենք այս ընթացքում shopping campaign-ներում showcase անենք մեր real vs sale price-ը vs real price,
Ստեղ մի sense ներփություն կա բոլորին, ասեմ, կարևորը որ ձեր այն ապրանքը, որը դուք ուզում եք տվյալ պահին վաճառեք, նախորդ 6 ամսվա ընթացքում կամ մինիմում մի ամիս վաճառված լինի իր real price-ով, որովհետև այլ տարբերակում այդ գինը, որը դուք հիմա նշում եք, ինքը որպես sale consider չի լինելու, ինքը երևալու է որպես regular price. Email marketing-ը այսօր շատ լայն տարածում է գտնում այս գործիքի կիրառումը։ Ինչ կարող ենք մենք առաջարկել եւ ինչ ցանկաց ինչ կարող ենք մենք որպես մարքետոլոգներ եւ ինչ ցանկացած բիզնես պետք է ունենա իր համար իր գործիքակազմում, որպեսզի իր սայթի տրաֆիկից ստանա մաքսիմալը։ Դուք պետք է ունենաք բարբերաբար newsletter-ներ։ Այսինքն մարդիկ պետք է ուզենան ձեզ subscribe լինեն, որովհետեւ գիտեն, որ դուք մատուցում եք unique content, valuable content, մի բան, որը իրենց վաղը կարող է օգտակար լինել։ Այդ մի բանը օգտակար է լինելու նաև ձեզ որպես բրենդի ներկայացուցիչ, երբ որ դուք ունենաք հստակ ձևակերպված ավտորիտետ ձեր user-ների մոտ։ Դուք կարող եք ունենալ տարատեսակ pop-up-ներ, side-wide կամ ինչ-որ ամենապոպուլյար landing page-երի վրա, կամ based on intro intent, կամ based on ձեր գոլեր։ Pop-up-երի կիրառությունը նաև շատ line է։ Automated sequence-ներ, սա հիմնականում դեր կիրառվում է օրինակ e-commerce shop-երում, բոլորը դա Amazon-ից ինչ-որ order confirmation կամ order cancellation notification ստացել եք, սա email marketing-ի դասական օրինակ է։ E-commerce-ները նաև լավ գլինի, որ ունենան abandoned cart sequence, սա այն sequence-ն է, որը հիմնականում բաղկացած է երկու email-ից։ Մի email-ը ուղարկվում է cart abandon անելուց մի ժամ հետո, մյուս email-ը ուղարկվում է cart abandon անելուց 1 օր հետո։ Սրանք ստատիստիկորեն ապացուցված այն ժամերն են կամ այն օրերն են, որոնց ընթացքում մարդիկ ավելի շատ են purchase-անում իրենց abandoned cart-երից։ Ու նաև որպես email marketing-ի ավտոմատիզացիա, նաև contact form submission, այսինքն եթե ինչ-որ մեկը ձեզ contact արեց, դուք որպես կանոն այդ contact form-ը ներառում է նաև email-ի field-ը։ Երբ որ այդ email-ի field-ը լրացվում է, դուք կարող եք իրեն հետ պատասխաննամակ ուղարկել ու ոչ միայն ասել thank you, ձեզ գրանցեցիք, դուք կարող եք նաև որոշակի call to action-ներ դնել մեջը, օրինակ, մինչև մենք աշխատում ենք ձեր order-ի վրա, միգուցե դուք ուզենաք ծանոթանալ մեր blog-ի վերջին post-ին, ենթադրեմ, կամ միգուցե դուք ուզենաք օգտվել մեր վերջին sale-ից, կամ չգիտեմ, տենց ինչ-որ մի բան, որը մարդան նախ էլի հետ կբերի դեպի ձեր կայք եւ երկրորդ emotional կապ կստեղծի ձեր հետ։ Email marketing-ը մենակնաբար դարվում է email marketing-ի template-երով, որտեղ ոչ մի email marketing-ի campaign ձեռքով email չի գրում ամեն email-ի կոնտակտի համար։ Email marketing-ի template-ները պետք է լինեն personalized, այսինքն to field-ում դուք կարող եք օգտագործել անուն, ազգանուն, չգիտեմ, nickname կամ ցանկացած ինֆորմացիա, որը տվյալ պահին ունեք։ Պետք է ունենա բավականին գրավիչ եւ վստահություն ներշնչող subject եւ preview text։ Preview text-ը լինում է հիմնականում 150 subject-ի 150 տարի սահմաններում։ Կարող եք ազատորեն օգտագործել emoji-ները եւ կոմունիկացնել ցանկացած ինֆորմացիա, որը user-ին ասի, որ սա սովորական spam չէ։ Բնականաբար content-ը պետք է լինի valuable եւ informative եւ useful, որ մարդիկ unsubscribe չլինեն։ Պետք է շատ-շատ կարեվոր է, որ ձեր newsletter-ի template-ը լինի mobile friendly, այսինքն այսօրվա mobile-ի տենդենսներից բոլորս էլ տեղյակ ենք, եւ եթե email-ը ընթերնելի չի mobile-ով, նականաբար իր համ open rate-ն է շատ ցածր լինում, համ unsubscribe-ն է շատ բարձր լինում, որը հետագայում ազդելու է մեր email sender reputation-ի վրա, որը մի քիչ ավելի բարդ topic է։ Լավ աշխատող email list-ի quality-ները որոնք են։ Նախ եւ առաջ պետք է համոզվել, որ մեր email list-ում չկան typo-ով, չկան, չգիտեմ, առանց շնիկի կամ առանց հայտնի email service provider-ների, domain-ների email-ներ, սրա համար տարատեսակ tool-եր կան, կարող եք Google-ել կտեսնեք։ Պետք է ունենալ լավ սեթափարած tag-եր եւ սեգմենտավորում։ Tag-երը մեզ կօգնեն, որպեսզի հետագայում մեր campaign-ների մեջ մենք կարողանանք ավելի targeted communication-ա վարել, չգիտեմ, շանսիրող pet lover-ների հետ, jewelry interested մարդկանց հետ եւ այլն եւ այլն։ Փորձեք վերցնել user-ներից այն բոլոր ինֆորմացիան, որը դուք չեք կարող ստանալ ոչ մի analytics-ի tool-ից։ Այսինքն՝ տարիք, սեր եւ այլն, այդ ամբողջը կարող եք ստանալ Google Analytics-ից կամ մինիմում, այլ չեմ ասում, այլ մնացած advanced tool-երից, որը դուք հավաքական կերպարով ստանում եք։ Բայց
Analytics-ը Google-ը օրինակ չի տալիս անունը, չի տալիս nickname-ը, չի տալիս հետաքրքրվածությունը, intent-ը ինչ-որ տես ձև հիմա արդեն սկսում է ցուցաբերել, բայց ամեն դեպքում ինչքան շատ ինֆորմացիա ունենաք ձեր լիդերի մասին, այդքան ավելի լավ։ Հա, իհարկե։ Այդ email template-ները, որ ասացիք, պետք է լինեն mobile friendly։ Դա email template կազմողի խնդիրն է, որ ինքը պիտի լինի mobile friendly, թե mobile application-ի խնդիրն է։ Mobile email application-ն է, օրինակ Gmail-ը, Gmail-ը կամ Outlook-ն է։ Չէ, տեսեք, Gmail-ով ես տանում եմ այն արդեն, ինչ որ ինձ ուղարկվել է։ Օրինակ, երբ որ ես նախագծում եմ email template, ես իրան նախագծում եմ կակ մինիմում երկու չափի համար, երկու տեսքի համար։ Մեկը desktop-ն է, մյուսը mobile-ը։ Եվ ասենք ասեմ, ես կոնկրետ արել եմ դա MailChimp-ով, ու այնտեղ ունեմ հնարավորություն compare անելու իր desktop-ը ու mobile-ի տեսքերը։ Այն template-ը, որը որ մենք նախագծում ենք, design-ը, այսինքն նախագծողի գործն է հաշվի առնել իր optimized ու բան լինելը, mobile friendly լինելը։ Okay, հիմա այն խնդիրները կամ այն փաստերը, որոնց որ մենք ենք առնչվել email marketing-ի ընթացքում։ Սա մենք ունեինք account, որը բավականին երկար ժամանակ արդեն գործունեությունն է ծավալել, եւ ուներ ինչ որ X քանակի լիդեր, բայց իրենց հետ ոչ մի աշխատանք չէր տարվում բացառությամբ, շնորհակալ եմ։ Այստեղ մեզ ինչ մնաց։ Okay, ինձ թվում է content marketing-ի մասը կարող ենք բաց թողել։ Այս email-ի marketing-ի մասը ասեմ, որտեղ շատ սիրում եմ։ Մի խոսքով, մենք setup ենք արել email marketing-ը, նորմալ աշխատում է։ Յուրաքանչյուր campaign minimum ամսական կտրվածքով վերում է ընդհանուր revenue-ի 3.5-4.5%-ը, բայց միակ բանը, որ այս ընթացքում մենք նկատել ենք ու բոլորի շատ ուրախացրել է, ունենք B2B list, medical practitioner կամ ինչ որ տենց operation-ներում ներգրաված մարդիկ, որ ամեն ամիս մենք ամբողջ թիմով աշխատում ենք մատուցել ամենալավ ինֆորմացիան, ամենավերջին update-ները, ամենաճիղը, այն ամսվա ամենաթույն նորությունները, բայց մեկը ապրիլին մենք ունեցել ենք նորություն, որ այն է, ու ինքը ջախջախելա բոլորին իր click through rate-ով։ Ասենք մեզ թվում էր, որ մարդիկ sense բաներից պիտի որ հոգնած լինեն, որտեղ իրանք ամբողջ օր դրա մեջ են, բայց արի ուտես, որ թույն B2B list-ին մեկը հետաքրքիր է, թե ոնց են զույգերը փորի մեջ իրար հետ battle արել։ Այս content marketing-ը կարող եմ slide-ը թողնել, որ կարդաք, իրականում սա վերաբերվում է նաև blog post-երին ավելի շատ։ Եթե ունեք ինչ-որ հարցեր, ես երկու հարց ունեմ։ Իհարկե։ Փորձեմ արագ ձևակերպել։ Առաջինը, ուրեմն դուք անձամբ կամ ձեր կազմակերպություն ունեցել եք փորձ, երբ ունենաք շատ լավ, իրոք լավ sales, էլ լավ վաճառք, անելով միայն լավ SEO, SMM, local SEO content marketing, բայց բացարձակապես չանելով PPC կամ email marketing։ Այսինքն ես չեմ խոսում այն դեպքերի մասին, երբ ասենք ad մեկ SEO տեսնեք, վայ, այս keyword-ը լավ performan, եկեք գովազ դան, նո Facebook ad կամ Google AdWords campaign անեք, այլ ընդհանրապես չեք անում, բայց SEO-ից շատ լավ sales-ը ունեք։ Սենց ասեմ, մենք revenue-ն տեսնում ենք traffic source-երով, analytics-ում։ Ու ես կարամ ասեմ հավաքական բոլոր account-ների համար, որ մեկը organic-ի traffic-ը, երբ որ account-ը արդեն full setup արած է, այսինքն ինքը հասել է իր SEO goal-երին, organic-ից բերած revenue-ն մեկը անհամեմատելի ամենացած բոլորի հետ ավելի բարձր է լինում։ Այնպես որ այդ հարցը թե կոնկրետ PPC-ին եւ email-ը օգտագործում ա թե չէ, ու account-ներ կան, որտեղ ասում եմ, email-ը իր 3-ից 4.5%-ն account-ներ կա, որտեղ որ չի արվում, բայց կայքը թվային վաճառքները անում էլի։ Այդքան էլ տենց։ Մեկ էլ երկրորդ հարցս կախված է local, ոնց որ երկուսը մեկ ունի, local SEO-ի ու content marketing-ի հետ կապված։ Ասենք ամերիկյան, եվրոպական շուկաներում local SEO-ի ու content marketing-ի համար ռեսուրսները շատ-շատ են։ Երիկա մի քիչ փորփրել, մի քիչ ուղղակի զորտալ, ահագին ռեսուրսներ կան։ Հայաստանում հարցը մի քիչ այլ է local SEO-ի ու content marketing-ի ոլորտում։ Դուք կարող եք նշել local SEO-ի content marketing-ի որ գործիքներն եք ամենից շատ օգտագործում հայկական campaign-երի դեպքում, հայկական Ես ասում եմ մեծ սիրով եւ ուրախությամբ կկիսվեի այդ ինֆորմացիայով, եթե մենք ունենայինք հայկական որևէ account։
Քանի որ ճունենք, ես ասեմ, ես կանեի սայտի full SEO օպտիմիզացիա, կբացեի իրան Google My Business եւ կփորձեի համագործակցել որոշակի top level սայտերի հետ, իրեմ news-ը, նա թերթեմն է, իրանց բարբերաբար article-ներ կտայ, ոչ այդքան SEO strength-ի համար, ինչքան reputation management-ի համար, որը պիտի որ այս փոքր շուկայում շատ ավելի շատ ադդաչա ունենա, քան օրինակ просто content marketing-ը իր բանի տեսանկյունից։ Լսում եմ։ Ինչ որ նոր կայք նախագծել ես, երբ որ դու ռոդիպի նորմալ SEO արել ես, ինչքան ժամանակամիջին հարկավոր, որ Google Bot-ը իրան լավ ուսումնասիրեն, ու ինքը ranking ստանա, ու առհասարակ են նախնական քայլերը, որ պետք է անել նոր կայք նախագծելիս, որ ինքը ինչ որ լավ ranking ստանա։ Հասկացա։ Այդ ժամանակահատվածը իրականում այնքան variable փոփոխականներից է կախված, որ ինչ որ հստակ բան ես հիմա չեմ կարող ասեմ։ Բնական է, որ դա 6 պլուսն է, 6 ամիս, 6 ամսից ավել։ Որոնք են հենքայլերի արեցի կայքի դիզայն։ Ես հենց միայն դիզայնի մասին եմ խոսում։ Անպայման verify-ը կանոն, որ այդ նույն դիզայնը ինչ որ ձև իրան կամ մոտ տարբերակով իրականանալի լինի նաև mobile-ի համար։ Խոսում եք ծրագրավորողների հետ, որ հասկանաք արդյոք այս դիզայնը իրականացնելու համար մենք չենք ունենա, չգիտեմ, page speed տդիշ, որը ասենք շատ մեծ նշանակություն ունենում, էլի։ Եթե կոդերները այդ փուլում ասում են, օքեյ, կարանք սա ստանանք դենց, որ ինքը լինի համ SEO friendly, համ տեսքային ու որակային, game over։ Եթե ինչ-որ հարցեր կա, ես ֆոյում կարող եմ սիրով պատասխանել։ Ձեզ շնորհակալ եմ։